Մեջիլինում մի միջին վիճակագրական հայելինում։ Այս մարդը աշխարի բոլոր նորմալ մարդկանց նման փորձում էր բարեկեցիկ ու հարմարավետ կյանքով ապրել։ Ավանդաբար մեր հերոսի հասարակությունում ընդունված էր, որ բարեկեցիկ կյանքի և հասարակության համար պիտանի լինելու գրավականը աշխատանքն է։ Եվ աշխատանքն է, որ քաղցրացնում է մարդուս կյանքը և ուժ տալիս նրան։ Եվ իզուր չի ասել Սողոմոնի մաստունը, որ ծառի տակ պարկողի բերանը տան չի ընկնում։ Ավելի վաղ տարիներին, երբ դեռ կար խորհրդային կայսրությունը, թեև աշխատավարձը բավարարում էր միջին կարիքներին, սակայն շատ տարածված էր կողմնակի եկամուտ կոչվածը, ինչը ըստ էության ստվերում էր առավոտյան աշխատանքի շտապող մարդու հմայքը։ Այն գաղափարը, որ միայն աշխատանքը բավարար չէ բարեկեցիկության համար, արդեն երևում էին նույնիսկ ֆիլմերում, սակայն ի տարբերություն հետագա շրջանի, այն ժամանակ գոնե ֆիլմերում անաշխատությունը պատժվում էր։ Что-что? Я говорю, кто не работает, тот ест. Учись, студент. Բայց անցան տարիներ, հասարակարգեր փլուզվեցին և մեկ օր ստացվեց այնպես, որ աշխատանքն այլևս չէր գնահատվում, և ուղիղ և փոխաբերական իմաստներով, այսինքն միջին վիճակագրական հերոսի միջին վիճակագրական աշխատավարձը չէր բավականացնում միջին կյանքի համար։ Սա առաջ բերեց մտածողության փոփոխություն։ Երեխիներ, հաճ չտանենք, մենք պապրոզը չծախենք, մուրացքան դառնանք, բերենք մեր երկրին տանք, թե արեք դուք ձեր բանկերը պաշտպանեք, խոդի քիդը սովից է վերջը, մարդով է երկիրը երկիր։ Կոպիտ հաշվարկը ցույց հատալի, որ դու պտու աշխատես մեն իրանց համար։ Աշխատավարձի խնդիրն այնքան սուր էր, որ սովորական մարդիկ հաղորդագրություններ էին ուղարկում երկրի առաջին դեմքերին, նշելով ապրելու անհնարինության մասին։ 3 օր առաջ իմ հեռախոսին ես մի այսպիսի SMS հաղորդագրություն եմ ստացել։ Քաղաքացին ինձ գրել էր. «Պարոն վարչապետ, աշխատում եմ փրկարար ծառայությունում, ապրելու հնար չկա»։ Մեր հերոսը հայտնվեց մի իրավիճակում, երբ աշխատանքը պատվաբեր չէր, թեև նրա երկրում գրվում էին գրքեր, նկարվում էին ֆիլմեր ու սերիալներ, ստեղծվում էին երգեր, սակայն բոլորը գովերգում էին ապահոված և նույնիսկ շքեղ կյանքը, սակայն մոռանում էին աշխատող մարդկանց մասին, նույնիսկ նրանք, ովքեր խոսում էին շատ վաղ տարեկից աշխատելու մասին, մեղմ ասած վստահություն չէին ներշնչում։ Ես 4-րդ դասարանից աշխատել եմ տղաջանից, բոլորը քաղաքում լավ գիտեն և ամեն ինչ իր տեղը տեղին եկի առել, հանգիստ տեղի, դու դրա մասին մի մտածի։ Ստեղծվել էր մի միջավայր, որտեղ ոչ միայն սովորական աշխատանքը չէր գնահատվում, չէր խրախոսվում, այլև դա այնքան էր տևել, որ նույնիսկ արդեն մասնագետներ չկային։ Մեր հերոսի հասարակությունն այնքան էր տարված մասնագիտությունների էլիտարությամբ, որ բազմաթիվ մասնագիտություններ պարզապես անտեսված էին։ Բավականին քանակով աշխատատեղ կա, աշխատող չկա։ Բավականին քանակով աշխատատեղ կա։ Որտե՞ղ։ Աշխատ շատ տարբեր բնակավարներում։ Սկսված գործարանների, դուք պատկերացնու եք խառը։ Փնտրում են, չեն կարողանում խառատ գտնել։ Ստացվել էր այնպես, որ ողջ երկիրը բաժանված էր երկու խավի՝ վայելողների և աշխատողների, բայց քանի որ աշխատողները չէին թաքցնում իրենց նախանձը վայելողների նկատմամբ, սկսվում էին իրենց չիմացած մասնագիտություններով վատ աշխատել։ Դա էլ սաստկացնում էր վայելողների անկարողությունը և հանգեցնում էր ավելի դրամատիկ տեսարանների։ Իհարկե, հանուն արդարության պետք է նշել, որ վայելողների մեջ կային մարդիկ, որոնք չէին մոռացել, որ իրենք էլ մի ժամանակ աշխատող են եղել։ Իրեն ժամանակ էլի տվել են պարտի վաճառում։ Ունեք սա չափի հարցներ։ Տվել են ասենք աշխատավարձի չափով։ Պարոն Սալիկ, դե այդ ձեզ երբևէ մոտիվատրել եք, պարոն Սալիկ։ Կարող չեմ հիշում։ Հիմա չեմ արել։ Նախտինում չեմ հիշում։ Հիմա ինչու՞ չեք արել, ձեր աշխատանքից այդքան էլ ոչ չի։ Հա, ես ինձ ոչ չի։ Ամենօրյա աշխատանքի հանդեպ այս դիալեկտիկական հակասությունը միջին վիճակագրական մեր հերոսը ոչ մի կերպ չէր կարողանում լուծել, ոչ մի կերպ չէր տեսնում իր աշխատանքի և երկրի ընդհանուր զարգացման միջև ուղիղ կապը, և պարզապես փորձում էր դիմանալ այնքան, մինչև վայելելու հերթն իրեն կհասնի։ Գևոր Կեմինտերյան, Սուրանկյուն։